2010-ական է, Կոմիտաս փառատոնի շրջանակներում մեր կոլեկտիվները հանդես կգան նույնպես համերգային ծրագրերով, այս պահի դրությամբ ես արդեն նախնական ունենք պայմանավորվածություն Սուրբ Էջմիածնի հետ, որ այնտեղ վեհարանում, նոր կառուցված վեհարանում պետք է հանդես գան սեպտեմբեր 29-ին Հայաստանի պետական կամերային երգչախումբը և Հայաստանի պետական կամերային նվագախումբը, այդ ժամանակ Ռոբերտ Մելքյանի ղեկավարությամբ կլինի, և գիտեմ Երևանի պետական կամերային երգչախմբի հետ կապված, որ Վազգեն առաջին վեհապարի ծննդյան հետ կապված սեպտեմբեր 8-ին նախատեսվում է Էլի Մայրաթոռում միջոցառում, որը նույնպես մեծ ծրագրային առումով շատ բան կլինի Կոմիտասից։ Ինչպես ասացինք, որ երկու մասից է բաղկացած, առաջին մասը Կոմիտաս, երկրորդ մասը Թումանյան, Կոմիտասը Հայաստանի պետական կամերային երգչախմբի մասնակցությամբ կլինեն, և դրանից հետո կլինի նվագախմբային տարբերակով, որը մշակումներ են, իսկ Թումանյանը արդեն Վահան Մարտիրոսյանի ղեկավարությամբ, ինչպես գիտեք, բոլորն արդեն մշակումներ են Թումանյանի խոսքերով։ Հատվածներ կհնչեն Անուշ օպերայից, Տիգրանյանի Անուշ օպերայից, որը մշակել է արդեն Ստեփան Շաքարյանը։